ես Հասմիկ Հովանեսյանն եմ, ծնվել եմ Առնջում, ապրել եմ Առնջում, 2006 թվականից բացել եմ ապտեկան ու աշխատել եմ։ Դրանից հետո, որ արդեն իմ մոտ դիագնոզացին, որ թոքերում բարդ պրոցես է, պետք է վերահատություն լիներ, ես որոշեցի գնամ արտերկրյա բուժման։ Դժվարություն ամենտեղ էլ կա, ես չի, որ Գերմանիայում, Եվրոպայում չկա այդ դժվարությունը, ուղղակի միշտ գնացողները դժվարության մասին չեն խոսում։ Հայերը զարմանում են, ճիշտ ասած չեն էլ հավատում, որ հետ գնալու ակնկալիքով եմ եկել, որտեղ իրոք հայերը որ գնում են չեն ուզում հետ գան։ Երկիրը շատ լավ երկիր է, շատ բաներ ինձ այնտեղ դուր գալիս էկոնոմիկան, բայց իմը չի, կուզեի, որ այդ ձևի լավ Հայաստանը լիներ։ Ամեն ինչն եմ կարոտել, դաժե այն իմ հաճախորդներիս էլ կարոտել էի։ Այնտեղ ինձ ավելի շատ նեղում էր լեզու չիմանալը։ Խոսակցություններ լսում էինք հայերից, բայց հիմնականում Ֆրանսիայից եկածներ, որ կարողանում են օգնել բիզնեսին։ Այնտեղ մի փոքր հետաքրքրվեցինք, ոչ մի բան չկարողացանք իմանալ։ Եկանք Հայաստանում ենք այս ծրագրի մասին իմացել, չէի սպասում, որ այդքան գումար կլինի, ավելի քիչ էի պատկերացնում, բայց որ իմացա գումարի չափը ինչքան է, ավելի ուրախ էի, որտեղ իրոք ահագին ներդրում էր պետք։ Հրավիրեցին ֆրանսիական դեսպանատում, այնտեղ ներկայացրեցին բիզնես ծրագիրը, օրինակ հարցեր տվեցին, դուք ունեք աշխատանքային փորձ, վստահ եք, որ կաշխատի նորից այդ բիզնեսը, ի՞նչ ակնկալիքներ ունեք, կոնկրետ նոր դեղատուն կա կող կբացված, իրանք այնպիսի հարցեր էին տալիս, որպեսզի իմանային քո նպատակները իրականություն կդառնան։ Ձեռք եմ բերել սառնարան, կոմպյուտերը ու դեղամիջոցներ։ Կարիքա, որ Գերմանիայում մարդիկ իմանան, որ կա կազմակերպություններ, կան ծրագրեր, որ կոգնեն իրենց, իրենք կան Հայաստանում ինչ-որ բիզնես սկսելու և առաջիքայլերը անելու համար։ Շատ-շատ կարևոր է, որ մարդիկ ենտեղից գիտակցված վստահ լինեն, որ գալու են ու ստանան այդ աջակցությունը, ոչ թե գան այստեղից իմանան, այլ ենտեղից իմանան ու գան։ Կուզեմ, որ բոլոր հայերը հետ գան Հայաստան, թեկուզ դժվար լինի, բայց ամեն ինչն է հաղթահարելի։